Փաշինյանն ասում է, որ եթե իրենք չընտրվեն, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Հաստատ գիտեմ, որ չի լինի։ Սուտ ասում։ Վախցնում է ես խեր, ժողովրդին վախցնում է։ Չեմ հավատում։ Թուրքը վախկոտ ազգ է։ Ես անմիջապես սովետական բանակ եմ ծառայել։ Թուրքին մի հատ փշտանում ենք, փախտնում մկանցակ փողով ենք։ Սուտ ասում, չեմ հավատում։ Շանտաժ անում այս։ Այո, շանտաժանը, որ հեսա խեր ժողովուրդն էտան իրան են դրել։ Շանտաժ անում։ Այդ Փաշինյանն ասում է, որ ես չընտրվեմ, պատերազմ ա լինելու, ճիշտ է ասում։ Չէ, պատերազմ եթե լինի, նենց էլ կլինի, նենց էլ կլինի։ Ինչի Փաշինյանի ասելով է։ Իսկ որպես վարչապետ ինքը իրավունք ունի ժողովրդի հետ այդ ձև խոսի, ասի, եթե չընտրեն։ Իհարկե չէ։ Իհարկե չէ։ Էդի պարտադրում է, որ իրան ընտրեն, էլի։ Չէ, էդի պատերազմ եթե եղավ, ոչ իր ասելով է, ոչ իմ, ոչ մյուսին։ Տենց ասում, որ ինքն ընտրվի էլի, յանի խաղաղություն ա բերել։ Իրավունքը իրան ա երևի, դրանից էլ տենց էլի, իրան վերապահում։ Ոչ մի բան էլ չի լինի։ Պատերազմ ոչ մեկն էլ չի ցանկանում պատերազմ։ Ինչ պատերազմ։ Ցանկությունով չէ, ուղղակի վարչապետը ինչ որ բան գիտի, որ հայտարարում է։ Ոչ մի բան էլ շանտաժ չգիտի։ է անում։ Այ դե ապրեք, շանտաժ է սա։ Իսկ ինքը որպես ղեկավար իրավունք ունի իր քաղաքացու հետ նման տոնով Ոչ խոսել։ մի անգամ։ Բա ինչի՞ է շանտաժի տոնով խոսում, վախեցնում է։ Վախեցնում է ժողովրդին, բա ինչ անեմ։